Այս տարի հանրապետության օղատարածքներում ընդհանուր առմամբ իրականացվել է շուրջ 3000 հեկտարի եգիպտացորենի ցանքս։ Դրա մեջ են մտնում ինչպես անջրդի, այնպես էլ ջրարփի ցանքատարածությունները։ Արդյունքները երկու մասում էլ գոհացուցիչ են։ Կոնկրետ այստեղ Իմանյան համայնքի 115 հեկտար ուրեմն օղատարածքում իրականացվել է մոտ 60 հեկտար եգիպտացորենի անջրդի ցանք, եւ ինչպես տեսնում եք, բավականին լավ բեր կա, մոտավորապես 40-45 ցենտներ այս պայմանության միջին բերքատվություն։ Արամ Մխոյանին նշած, հեկտարից 40-ից 45 ցենտները ստացվում է անջրդի տարածքից, իսկ հաջորդի հողատարածքներում բերքատվությունը կրկնակի է, այն հասնում է 70-ից 80 ցենտների։ Եգիպտացորենի բերքատվության ցուցանիշները էլ ավելի բարձր կլինեին այս տարի, եթե բնությունը փոքրինչ բարեհաճ լիներ։ Ունիս հուլիս ամիսներին տեղացած կարկուտը բավականին լուրջ վնաս հասցնեց նաև եգիպտացորենի ցանքերին։ Ինչ վերաբերում է կոնկրետ Իվանյանի համայնքապատկանած ցանքատարածությանը, կարկտահարություն չի եղել, սակայն այն նույնպես վնասվել է, այս դեպքում արդեն անասնապահների անտարբերության պատճառով։ Խոշոր եղջերավոր անասունների տված վնասը ցանքատարածություններին զգալի է, խնդիրը լուրջ է եւ համատարած, դրան լուծում տալու համար արդեն կոնկրետ քայլերի անհրաժեշտություն կա։ Պետք է ասեմ, որ առաջիկայում ուրեմն գյուղատեսության հայեցակարգում այս մասին լուրջ տեղ է հատկացված, եւ պետք է այդ հայեցակարգի շրջանակներում այդ խնդիրը լուծվի, որովհետեւ սրանք անամատեղելի են, ցանքատարածությունները ուրեմն ընտանի կենդանիների, անասունների, խոշոր եղջավոր անասունների կողմից հիմնականում շատ մեծ վնասներ են կրում։ Իսկ ինչ վերաբերում է բերքի իրացմանը, կարողացան այս մշակաբույսով զբաղողները խնդիր չեն ունենում, արտադրանքը հիմնականում օգտագործում է որպես անասնակեր։ Անասնակերի համար իրացումը Հայաստանի Հանրապետություն, մի մասը հենց տեղում մեր տոմային տնտեսությունները, անաստատերերը, այնպես որ եգիպտացորենի մասով հիմնականում խնդիր չունենք եւ բավականին լավ գնով, մինչեւ 100-110 դրամով վաճառվում է։ Այս պահին ուրեմն իրականացվել է մոտ 1200 հեկտար հատիկի հունձ, մոտ 400 հեկտար սիլոսի համար հունձ է իրականացվել։ Սիլոսի կուտակման հարցում այս տարի առաջընթաց կա, Արամ Մխոյանն է նշում, այդ առումով տոհմային երկու խոշոր տնտեսություններում ավելացել են ինչպես պայեսները, այնպես էլ անասնակերի ծավալները։ Եվ պետք է ասեմ, որ այս տարի նաև անադներ են սիլոս ուրեմն պայեստավորել, սիլոսի համար հունձ կատարել, եւ դեռևս ունենք մոտ 1200 հեկտարի, 1300 հեկտարի չափ դեռ չընձված եգիպտացորենի ցանքեր, որոնք հիմնականում արդեն կամաց-կամաց բարձրադիր ուրեմն վայրերում են։ Արցախում եգիպտացորենի բերքահավաքը կշարունակվի մինչև հոկտեմբերի վերջը։ Գենադի Երեմյան, Մելուժան Մարտիրոսյան, օր